դրա համար մենք մեր ձեռքը մեկնում ենք մեր գործընկեր հոսանքներին, գուսակցություններին, քաղաքացիական հակվածներին եւ ամենակարևորը Երևանի քաղաքացուն։ Երևանի քաղաքացուն, որ որոշելու է, թե ով է լինելու իր քաղաքապետը եւ ով է լինելու նոր Երևանի ավականին։ Ներկայացնում եմ ձեզ Ժառանգության նախագահ, մեր առաջադար ազատամարտիկներից մեկը, դասախոս, մի մարդ, որ մարդի մեկին կանգնելով հոգավոր ժողովրդի և ոստիկանության միջև իր վրա ընդունեց հարվածը, փրկելով կյանքեր, և շատ հպարտ ենք, որ այդ տղաները, աղջիկները, բարոնայք և դիկնայք, պայքարակից բարեկամները, որ մտել են մեր ցուցակ և մեր կողքը առանց ցուցակավոր, առանց որևէ ամբիցիան ունենալու մեզ հետ են, առաջի հերթին արժանապատիվ նվիրյալ քաղաքացիներ են։ Ողջունեք, Արմեն Մարտիրոսյան։ Էլի պարոն Հովանեսյանը դժվար գործը ինձ հանձնարարեց, որովհետև հանձնարարել է 5 րոպեում ամբողջ ծրագիրը ներկայացնել, որը անհնար է ուղարկել։ Դրա համար փորձեմ հնարավորինս խտացված ձևով այն ձեր դատին ներկայացնել։ Ժառանգությունը ոչ միայն ծրագրային մոտեցումներ ունի առանձնահատուկ, այլ նաև հետագիծ ունի առանձնահատուկ։ Արգանք տածելով մնացած բոլոր մրցակից բարեկամ ուժերի նկատմամբ, ժառանգության պայքարի հետագիծ այնուամենայնիվ այս պահին ոչ մեկ չունի։ Սկզբունքային ազնիվ շիտակ պայքար, և այդ պայքարը փորձել ենք նաև արտացոլել մեր ծրագրում, այսինքն այնպիսի ծրագիր ներկայացնենք, որը կարողանալու ենք կյանքի կոչել, կյանքի կոչել հենց այդ պայքարի արդյունքում ձեր բերած վստահության հետ միասին։ Եվ մենք ասում ենք, որ մենք ներդրումներ բերելու ենք նաև եվրոպական կառույցներից։ Ժառանգությունը պայքարող կուսակցությունների մեջ միակն է, որը այս պահին հանդիսանում է Եվրոպայի ժողովրդական կուսակցության անդամ, Եվրոպայի իշխող կուսակցության անդամ։ Մենք այդ ֆոնդերի տեղը գիտենք, այդ անձանց գիտենք, այդ գործիքակազմը կա, որով կարող ենք Երևան բազմաթիվ գրանտային ծրագրեր բերել զարգացման համար։ Ժառանգությունը բերելու է բազմաթիվ ցածր տոկոսադրույքներով վարկեր, շատ ցածր տոկոսադրույքներով վարկեր, որպես տեղական ինքնակառավարման մարմին մենք այդ լիազորություններն ունենք, մենք այդ լիազորությունից օգտվելու ենք։ Ժառանգությունը Երևան քաղաքի քաղաքացուն բերելու է քաղաքապետարան, մեկ պատուհանը չէ, որ կոռուպցիայի դեմ պայքար է, այլ իրական թափանցիկ աշխատանքը, և այդ թափանցիկ աշխատանքի արդյունքում երևանցին պետք է ցանկացած պահի հնարավորություն ունենա ոչ միայն հետևելու ավականու նիստերին, այլև իր հուզող հարցերով մոտենալ ցանկացած պատասխանատու անձի։ Քաղաքապետ, տեղակալներ, պարտադիր ամեն շաբաթ պետք է քաղաքացիների ընդունելություն ունենան, և դա նույնիսկ պետք է հերարցակվի ըստ քաղաքացիների ցանկության։ Մենք ասում ենք, Երևանը իսկապես ունի բազմաթիվ խնդիրներ, բայց այդ խնդիրների լուծումը մենք տեսնում ենք հենց Երևանի զարգացման մեջ, որովհետև երբ գետը հոսում է, ինքը մաքրվում է, ինքնամաքրվում է, բայց երբ կանգնում է գետը, լճանում է, և կողքի ամեն ինչ սկսում է գարշահոտ տարածել, մենք զարգացնելու ենք Երևանը, Երևանը զարգանալու է դեպի հյուսիս։ Քաղաքաշինական ծրագրեր այս պահին արդեն միլիմետրով գծված կա մեր բարեկամ Հայրենակիս, նույնիսկ Սփյուռքի ճարտարապետների կողմից դետալացված 1 միլիարդ դոլար աշխատանք պահանջող ծրագիր այս պահին արդեն գտրված է սեղանում, բայց մինչ այդ մենք պարտադիր գույքագրում ենք անելու,
Երևան քաղաքը ամբողջովին պետք է վերլուծվի բոլոր առումներով։ Քաղաքաշինականից սկսած կրթական առողջապահականով վերջացրած։ Եվ դրա արդյունքում պետք է զարգացման ծրագիրը իրագործվի։ Մենք ասում ենք, որ մեծ խնդիրներ ենք ունեցել այս ժամանակահատվածում, հատկապես տնտեսության առումով։ Բազմաթիվ ձեռնարկություններ կան, որոնք կարող են վերագործարկվել։ Այդ վերագործարկման արդյունքում աշխատատեղերով ապահովվել։ Մենք ասում ենք, որ պրոգրեսիվ գույքահատ պետք է մտի, այնինչ որ ժառանգություն խմբակցությունը 2007 թվականից ասում էր ամբողջ Հայաստանի համար։ Երևան քաղաքում մենք այդ պրոգրեսիվ գույքահարկը պետք է մտցնենք։ Եվ ստացված գումարները ըստեյության կարող են որոշակի նաև սոցիալական շինարարության ուղարկել։ Մենք բոլոր քայլերը պետք է անենք, որպեսզի Երևան քաղաքը դառնա գիտելիքահենք սիլիկոնային քաղաք այս տարածաշրջանում։ Դրա բոլոր հնարավորությունները կա, այդ թվում նաև հենց կրթությունից սկսած։ Ոչ միայն դպրոցներում մենք պետք է մանկավարժների վարկը բարձրացնենք։ Իրենց շատ խփեցին, ես եւս մանկավարժ եմ։ Իմ քույրը, եղբայրը եւս մանկավարժ են, իմ կինը եւս մանկավարժ են։ Մենք նաև պետք է հնարավորություն տանք նորագույն տեխնոլոգիաներ մտցնենք դպրոցներում։ Հատկապես դասվարները կրցեր դպրոցը, որը հիմքն է կրթության ըստեյության։ Այդտեղ մենք պետք է կարողանանք երեխաների քանակը նվազեցնել, որպեսզի կրթությունը նորմալ ձևով ընթանա։ Մանկապարտեզներ որպես կրթության սկզբնական օղակ պետք է բացենք, շատացնենք։ Այսօր Հայաստանում համալսարան ընդունվելը ավելի հեշտ է, քան թե որևէտեղ մանկապարտեզում ինչ որ ազատ տեղ գտել, երեխայի ուղարկես մանկապարտեզ։ Ժամանակին, երբ որ Կոմիտաս հինգում շինարարություններ տեղի ունենում եւ բողոքում են մեր քաղաքացիները ժառանգությունը իրենց հետ միասին, մենք առաջարկեցինք քաղաքապետարանին, որ այդ տարածքը մանկապարտեզ սարքեն։ Չարեցին դա։ Մենք մանկապարտեզների թիվն ենք մեծացնելու նաեւ։ Շատ ենք կարևորում հատկապես այս Թումո կենտրոնի նման նմանատիպ կենտրոնների, մի քանի եւս նմանատիպ կենտրոնների բացումը, հատկապես մեր հայ ազգի եւ Հայաստանում բնակվող եւ Սփյուռքում բնակվող գործարարների աջակցությամբ։ Սա շատ կարեւոր խնդիր ենք տեսնում։ Մենք երկարաժամկետ ծրագրերի կողմնակից ենք։ Երևան քաղաքը պետք է ունենա մասնագիտական կառավարում, ոչ կուսակցականացված։ Ժառանգությունը դա ապահովելու է։ Մենք չենք ասում, մենք միակն ենք ու միայն մենք ենք կառավարելու։ Մենք ասում ենք, մենք փոքրամասնություն ենք լինելու, որտեղ որևէ տեղ միակուսակցականությունը լավ բանի չի անգեցրել աշխարհում ոչ մի տեղ։ Մենք հնարավորություն ունենք բոլոր տեսակի խնդիրները քայլ առ քայլ լուծել, այդ թվում նաև տրանսպորտի խնդիրը։ Էլեկտրատրանսպորտը, էլեկտրական ավտոբուսները մեր թիրախն են լինելու։ Մետրոյի կայարան նվազագույնը մեկը պետք է ժառանգության ժամանակահատվածում կառուցվում։ Մարդիկ երեք են ասում, ավել, խնդիր չկա, բայց նվազագույն իրատեսական, ես այդպես եմ կարծում, մեկ կայարան մենք պետք է կարողանանք կառուցել, կկարողանանք ավելին ավելի լավ, բայց դրա հետ մեկտեղ նաև որոշ կայարաններում պետք է ալտերնատիվ մուտքեր ստեղծենք, որը ուղևորա փոխադրումը ավելի կմեծացնի։ Կետերը շատ են, իմ ժամանակը քիչ։ Այս օրերին մենք տարբեր հարթակներում ներկայացնելու ենք դրան։ Այդ թվում նաև ժառանգության կայքեջում կա Heritage կետերը։ Մենք կներկայացնենք մեր քաղաքացիներին, դուք կարող եք ճանոթանալ, բայց նորից եմ կրկնում, ժառանգության յուրահատկությունը ոչ միայն ծրագիրն է, ոչ միայն մեր մոտեցումներն են, այլ յուրահատկությունը կայանում է կուսակցության անցած ուղու մեջ, յուրահատկությունը կայանում է Ռաֆի Հովանիսյանի մեջ։ Ռաֆի Հովանիսյանը այսօր կարող է հրաշալի օրինակ լինել և եղել է
հայրենադարձության։ Մարդ, ով եկավ եւ ինտեգրվեց հայաստանյան կյանքին, երևանյան կյանքին ամբողջությամբ։ Մարդ, ով իր երեխաների համար դուլերով ջուրը բարձացել, անլույս սենյակ։ Մեր նման 90-ականներին ապրել է մեր կյանքով։ Երկետրա դժգոհողատիկին Արմենուհին է եղել, դեզ դա գիտեմ, բայց կապ չունի, պան Հովանիսյանը իր կամքով այդ երևանյան ծանր օրերը անցկացել է մեզ հետ միասին։ Ու ես համոզված եմ, Ռաֆի Հովանիսյանը երևանյան հրաշալի օրերը կարող է ստեղծել մեզ հետ միասին, որովհետև ունի և այդ կապերը, և այդ կարողությունները, և որ ամենակարևորն է, շիտակությունը, սկզբունքայնությունը, որպեսզի մենք հասնենք մեր առջև դրված խնդիրներին։ Շնորհակալություն։ Շնորհակալություն Արմեն, որ 5 րոպեվա մեջ մեր ծրագրի այդպես 5% ներգայացրի, բայց այս 12 օրվա ընթացքում այլ առիթներ կլինեն։ Հիրավի, մեծ պատիվ եղել է, որ ծնվելով կես աշխարհ հեռու, գրեթե 30 տարի առաջ Արմենուհու և մեր այն ժամանակ փոքրիկ ընտանիքի հետ դարձել ենք Երևան, վերադարձել ենք։ Ես ոչ միայն նոր երևանցի եմ, արդեն 30 տարի քաղաքում, ոչ միայն տեխնազու եմ քաղաքապետի, բայց միգուցե ամենակարևորը Երևանի փեսա եմ ես Վարդաշենի, Արեշի,